Հետիոտների անվտանգությունն այսօր առաջնային խնդիր է դարձել, ինչը վկայում են օրեցօր շատացող վրաերթերու ավտովթարների քանակը։ Սպառողների խորհրդատվության կենտրոնի իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ Կարեն Չիլինգարյանը հայտնում է, որ ճիշտ կլիներ, եթե անցումները փողոցից մի փոքր բարձրացված լինեին, մինչև 4-5 սանտիմետր բարձրության, ինչը շատ երկրներում է կիրառվում։ Հնարավորություն է տալի, որ ասենք վարորդը դանդաղացնի ընթացքը։ Եվ պարտադիր նշան տեղադրված, որ պետքսի ինչ-որ արգելք կա, որպեսզի արագ չանցնի, դա իհարկե անվտանգության հենց արգելքներից մեկն է, դպրոցների մոտ այդ լինեն պատնեշներ, ճիշտ է, որ երեխան երբ դուրս է գալի, միանգամից դուրս չթռնի, դուրս չվազի երթևեկի լիմաց, այն ուղղակի ասենք Հետիոտների հետ կապված վթարների մեծ մասի մեղավորը հենց իրենք են։ Ինչից էլ որպես հետևություն կարող ենք ասել, որ հետիոտները կարգապահ չեն։ Մեծ զրույցում նման կարծիք հայտնեց վարորդի ընկեր հասարակական կազմակերպության նախագահ Տիգրան Քեհյանը։ Արդյոք պետք է հետիոտներին տուգանել։ Առհասարակ ես մարդկանց ստրաստիրակել նրանքների կամ պատճելու համար պետքա ի սկզբանե դրոսներից ստացել հա երեխաների, որոնք բոլորը գիտակցեն արդեն կյանք ստացելու, հա դրոսի ստացելու, ասենք հաջորդ կյանքի, հա հաջորդ փուլին, իրեն գիտակցեն ու իմանան իրենց կանոնները, իրենց անձնան և երեխան իրավունքներն ինչ պարտական Խնդիրը ինչպես ճանապարհային նշանների, այնպես էլ լուսացույցների ճիշտ կահավորման ու տեղակայման հարց է։ Լուսացույցները պետք է պարտադիր տեսանելի լինեն և կահավորվեն այնպես, ինչպես քաղաքկիրթ աշխարհում է ընդունված, այսինքն լուսացույցը ոչ թե ինչպես մեզ մոտ է, ասենք մայթին ինչ-որ եզրի միտեղ ինչ-որ բանի հետևը, ինչ-որ խոչընդոտի ծառի հետևը 1-2 մետր բարձրության վրա, որ չի երևում վարորդի համար անտեսանելի է, դա պետք է դուրս բերվի երթևեկելի մաս, ինչ-որ կառույց, ինչ-որ չգիտեմ, մետաղական կառույցը, դա դուրս է բերվում, որտեղից են նայես, դա Երևան։ Վթարների հետ կապած Տիգրան Քեհյանը նշում է, որ հետիոտնը պետք է ուշադիր լինի և անցնի իր համար սահմանված հատվածով։ Առաջինը իրանց կյանքի հետ կապված